Մարիա հեռուստասերիալում Մարիան իր համար ամենածանր օրերն է ապրում։ Դավիթի կալանավորումը հարվածել է ոչ միայն նրա հույզերին, այլև նրա հավատին արդարության հանդեպ։ Նա խորապես հավատում է Դավիթի անմեղությանը և համոզված է, որ տեղի ունեցածը պարզապես չարաբաստիկ թյուրիմացություն է։ Մարիայի հոգին պայթում է անարդարության առաջ, երբ մտածում է, որ իր սիրած մարդը կալանավորված է առանց իսկական հիմքերի։ Տիկին Ալիսան, տեսնելով Մարիայի հոգեկան ծանր վիճակը, փորձում է մխիթարել նրան։ Նա հանգստացնում է Մարիային, ասելով, որ դժվարություններն անցողիկ են և հենց նման փորձություններով է մարդ կոփվում ու դառնում ավելի ուժեղ։ Մարիայի կողքին է նաև Ռուբենը, ով նույնպես չի հավատում Դավիթի մեղավորությանը։ Նա չի կարող լռել ու որոշում է դիմել անմիջապես գործով զբաղվող քննիչ Խաչատրյանին։ Ռուբենը նրան կոշտորեն հայտնում է իր համոզմունքը, որ ձայնագրության գոյությունն ինքնին բավարար հիմք չէ Դավիթին կալանքի տակ պահելու համար, բայց քննիչը պատասխանում է սառնությամբ, ակնարկելով, թե գուցե բարեկամական կապն է Ռուբենին մղում Դավիթին պաշտպանել։ Ռուբենը վիրավորվում է քննիչի խոսքերից և զգուշացնում, որ նման արտահայտությունների համար հաջորդ անգամ պատասխան է պահանջելու։ Այդ ընթացքում Ալլան գալիս է Ռուբենի տուն։ Նոնան, չկարողանալով զսպել հուզմունքը, նրան պատմում է տեղի ունեցածի մասին, նշելով, որ Դավիթը բանտում է մի տղայի սպանության համար, որի մեքենայի ապակիների վնասման մեջ ամիսներ առաջ նրան էին մեղադրում։ Նոնան անկեղծորեն ասում է, որ իրենք չեն հավատում, թե Դավիթը ունակ էր նման արարքի։ Ալլան, լսելով այս խոսակցությունը, խորանում է մտքերի մեջ։ Նա լավ հիշում է, որ այն ժամանակ, երբ խոսվում էր Արտակի մեքենայի կոտրված ապակիների մասին, իրական մեղավորը իր որդին էր, Ռաֆը։ Բացի այդ, չէ՞ որ Աշոտը հենց այդ պատճառով հեռացավ տանից, քանի որ չէր կարողանում ճշմարտությունը թաքցնել Ռուբենից։ Հիմա, հասկանալով պատկերը, Ալլան գիտակցում է, որ ամենայն հավանականությամբ Արտակի սպանության հետ ևս կապ ունի իր Ռաֆը։ Նա հասկանում է, որ հենց այս ծանր ու անկառավարելի հոգեվիճակը, որը վերջին ժամանակներում համակել էր իր որդուն, արդյունք է նրա կատարած հանցանքի ծանրության։ Ի՞նչ եք կարծում, Ալլան կկարողանա՞ արդյոք հաղթահարել մայրական սիրո և արդարության միջև եղած սարսափելի ընտրությունը։ Արդյոք Ալլան Ռուբենին կպատմի ճշմարտությունը, բայց եթե նույնիսկ չպատմի, նա հիմա արդեն հաստատ գիտի, թե ինչու է վատացել Աշոտի ինքնազգացողությունը։ Գրեք ձեր կարծիքները մեկնաբանություններում և բաժանորդագրվեք այս ալիքին նոր սուր զարգացումներին առաջինը տեղեկանալու համար։ Սուր ինձ հարց են տվել, ընկեր ունես։ Մեկ ունեն ասել է, անտեր չես։ Երկու ընկեր ունեն ասել։ Այսինքն, եթե չունեմ, ուրեմն անտեր է։ Դե բա մարդ եթե ընկերներով է հարուստ, Լավ, եթե եկեք ընկերներ անկեղծ չունես, ասեք, էլի։ Ինչ ասենք։ Որ Թամարի ընկեր ունի։ Եվ ով է այդ ընկերը։ Օ, Պարզ դա չի։ չբարձրաձայն ենք ամեն դեպքում։ Ինձ թվում է բոլորիս համար պարզ է։ Ոնց է, ես ինչ-որ բանից տեղյակ չեմ կամ տեղյակ։ Դու լավ ես։ Կարայինք, չէ՞, մենք հիմա օրինակ տանը լինեինք։ Ես կլինեի անկողին քնած։ Ես սուրճ կխմեի տանը, սուրճ։ Մենք էլ նկարահան ենք, մի խոսքով։ Ռեժիսոր։ Պարոն ռեժիսոր։ Դե գնա, նստել ես։ Ես ձեզ ուզում եմ ցույց տալ, թե ոնց է հնարավոր դառնալ դերասան և ուղղակի պառկած փող աշխատել։ Խնդրեմ։ Ծովինան, ինչի՞ չես աշխատում։ Ալլա, աշխատի։ Որովհետև, չգիտեմ։ Այսօր էլ եմ նկարահանման։ Այսօր նեժնի նկարահանում է, էլի։ Ոնց գովազդ եմ անում։ Չէ՞ սուր։ Ա, նեժնին էլ նստես սպասում էր, երբ դու իրան գովազդ կանես։ Ես Վարդանի կյանքից եմ ուզում։ Կրավատս քանդել ա, մեջը պառկել ա։ Ջուրը տվեցինք։ Հիմա տալիս ենք ուտելիքը։ Հələ մի բան է, ես եմ իրան խանգարում, իրան մլծիկից խանգարում եմ, կտրում եմ իրան։ Ես էլ եմ ուզում սենց։ Время пройдет, и ты забудешь все, что было с тобою нас, с тобою нас։ Բա, այսպես տաղանդա մեր Էլեն չոն։ Սուրենը կռիվ է անում, թե ուրա Թամին։ Ես 2 րոպե շուտ հասել եմ։ Փառք Կրիշնային։ Կրիշնային։ Չգիտեմ։ Ես պատրաստ եմ։ Մենք ֆիլտրով ենք սթորի անում, որ մեր տանջված դեմքերը չտենաք։ Երեխեք, դուք գիտեք, մենք ինչ բարդ տեսարան ենք խաղացել այսօր, երկուսով, այն որ Այն որ ուժ չունենք։ Հա, սպառվել ենք, բայց ասա որ ժամը վեց անց տաս է, ես դեռ ուր եմ։ ATV-ում եմ։ Դեռ նկարահանման եմ, այս պահի դրությամբ պետք է սցենար կրկնեմ առավոտ 9:30-ից էստեղ եմ, երեկ էստեղ էի, վաղ էստեղ եմ։ Я в плену, помогите։ Այս սենց վաղեմի ընկերներով Գևորգը իմ ուսանողական տարիների ընկերն է, իսկ Ռոմելան իմ լավ ընկերն է։ Եկել ենք պրիմերային։ Այո, 61 Սպասեք առաջիկա լարված սերիաներին։ Երևի կհայտնվի։ Երևին որ նա հայտնվելու է, չէ՞ Գրիկ։ Այո, այո։ Ես այսօր այնքան բան եմ հասցրել անեմ, ուղղակի չեք կարա պատկերացնեք, իսկ պատկերացնելու համար մենակ մի բան կասեմ։ Ժամը 6-ն է լինում, ես մինչև հիմա սուրճ չեմ հասցրել խմեմ։ Ինձ թվում է այդքանով ասված է, թե այս առավոտից ինչ վազվզոցի մեջ եմ։ Ինձ 2 կիլո համբերություն, 3 կիլո ներվեր, մեկ էլ մի 4 մեշակ փողապենդ, ով կօգնի։ Լավ, վերջինը կատակ էր, բայց այն նախավերջին ու նախավերջինը ճիշտ էր։ Աղջիկս կոֆե է պատրաստում։ Տոկը չտա։ Չէ, պլաստմասա։ Նկարն չէ, մենք կնենց աշխատանք ունենայինք, որ մեր գործը սկսվեր ժամը 3-ին, ցերեկը։ 3-ին ու 6-ին ավարտվել։ Ինչ վատ կլիներ։ Շատ փող չենք ուզում, հա, այդ 3 ժամվա համար։ Շատ չէ, մի քիչ, չի Նորմալ։ Իսկ Մարիա ջան, էս արդար է, որ սենց ցուրտ է հոկտեմբերին։ Իսկ արդար է, որ ես այսենց պիտի նկարվեմ առանց էս պիջակի։ Մի բացի շորերը։ Այդ ինչ ձև է։ Ժողովուրդ, ես իմ աբուլին եմ տեսել։ Արի։ Վաու։ Ասենք որ լավ զույգ ենք։ Շատ։ Չէ, շատ։ Այո։ Այո։ Կյանք կարող է Մեր նկարահանումները շատ